Սևան Գրենովը լապակենտրոնացված համագործակցության շրջանակներում ֆրանսիական բժշկական օգնություն և զարգացում ասոցիացիայի միջոցներով հիմնովին վերանորոգվել է Գագարինի բուժամբուլատորիան։ Բացմանը ներկա են եղել Գեղարքունիքի մարզպետը և Սևան համայնքի ղեկավարը։ Գագարինում այսուհետ կգործի վերանորոգված ու կահավորված բուժամբուլատորիան, որի նորոգումն ու հարմարավետ պայմանների ստեղծումը հնարավոր է դարձել իրականացնել ֆրանսիական բժշկական օգնություն և զարգացում ասոցիացիայի միջոցներով, Սևան Գրենոբլ ապակենտրոնացված համագործակցության շրջանակներում։ Ես ներկայացնում եմ Գրենոբլի բժշկական օգնություն և զարգացում ասոցիացիան։ Գրենոբլ և Սևան Քույր քաղաքների համագործակցության ոլորտում հերթական ծրագիրը իրականացվեց՝ Գագարինի բուժկետի ամբողջովին վերանորոգման և բարեկարգման աշխատանքները։ Շատ մեծ և արդյունավետ շինարարական աշխատանքներ են իրականացվել, որի համար շնորհակալություն եմ ուզում հայտնել Սևանի քաղաքապետարանին, անձինս քաղաքապետ Սարգիս Մուրադյանին, ինչպես նաև այն ընկերությանը, ովքեր իրականացրեցին բարեկարգման աշխատանքները։ Սևան քաղաքը և Գրենոբլը երկար տարիներ համագործակցում են միմյանց հետ։ Նաև մենք ենք օգտվում այդ հնարավորությունից, որտեղ բազմաթիվ բժշկական օգնություն են ցուցաբերել Սևանի բժշկական կենտրոնին, որի վկայությունը նաև Գագարինում հիմնավին վերանորոգված բուժկետը կատարվել է ջեռուցման, ջրի նաև սանհանգույցի վերանորոգման աշխատանքներ, որի համար շատ շնորհակալ ենք, որտեղ տարիներ շարունակ չեն ունեցել նման հնարավորություն։ Շնորհակալ ենք Սևանի պոլիկլինիկան բազմաթիվ օգնությունից, որ ցուցաբերվել է կազմակերպության կողմից, մեզ տրամադրել են ակնային ճեղքը, ռեֆրակտրոմետրը, նաև վերջում այս տարի օգնության դիմեցինք աուդիոմետրիայի համար, որը տարածաշրջանում չկա, և նրանց օգնության շնորհիվ այս տարի ձեռքաբերվել նաև աուդիոմետրիան, որը կօգնի ոչ միայն Սևանի ազգաբնակչությանը, այլ նաև ամբողջ տարածաշրջանին։ Բացմանը ներկա էին նաև Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը, Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, ովքեր շրջեցին տարածքով և ծանոթացան կատարված աշխատանքին։ Իսկապես համագործակցությունը բավական արդեն տարիների պատմություն ունի և ուրախ եմ արձանագրել, որ բավական նաև հաջողություններ են արձանագրվել, հատկապես այս ուղղությամբ մարզի տարբեր բուժհաստատություններում, հատկապես ամբուլատորիաներում վերանորոգման և գույքի սարքավորումների ձեռքբերման աշխատանքներն իրականացվել։ Վերջերս Ֆրանսիայում այո մենք եղանք և ստորագրեցինք 19-21 թվականի համագործակցության հուշագիրը և այս ոլորտները կպահպանվեն համագործակցությունը և մշակութային ոլորտը կավելանա։ Ուզում եմ արձակտվել շնորհակալություն ասել մեր գործընկերներին և ասել, որ իսկապես տարին հատկապես Գագարինի համար շատ հաջողված էր, որտեղ և մշակութի տան վերանորոգման աշխատանքներ իրականացրեցին և ասֆալտապատման և դպրոցի վերանորոգման և ահա նաև բուժամբուլատորիայի վերանորոգման աշխատանքները։ Հուսով եմ այս բոլոր իրականացված աշխատանքները մեր բնակության համար բավական օգտակար են եղել և հեշտացրել են Գագարինում ապրելը, բայց իհարկե սրանով չենք սահմանափակվելու և բավական այլ ծրագրեր կան հաջորդ տարիների համար։ Շնորհակալություն եմ այդնում բնականաբար մեր գործընկերներին ֆրանսիացի, իդեմս Գրենոբլի քաղաքապետարանի, նաև հայ համայնքի, սա ևս մեկ ձեռք բերում էր 2019 թվականի ընթացքում, մենք տարվա սկզբին խնդրել էինք, եթե հնարավորություններ կա բժշկական ասոցիացիայի կողմից գումարներ տրամադրել, ես խնդրեցի, որ տրամադրենք Գագարինին, վերանորոգենք այս 2-3 սենյակները, որ ազնակազմի համար հեշտ լինի սպասարկել ազգաբնակչությանը, և փառքաստու այսօր արդեն ունենք ստացված, խնդրել ենք այնուհետև նաև որոշակի, եթե հնարավորություն լինի, մյուս տարվա ընթացքում ներկայացրել ենք Սամակաբերդի և Գոմաձորի հետ կապված։ Ամեն դեպքում շնորհակալություն եմ այտնում և համագործակցությունը շատ բարձր եմ գնահատում։ Բացի Սևանի բժշկական կենտրոնից, Սևանի մանկապարտեզներին տրամադրվել է բժշկական սարքավորումներ, որը ձեռք է բերվել Գրենոբլ քաղաքի հովանավորությամբ առողջապահության հարցերով օպերատոր ֆրանսիական բժշկական օգնություն և զարգացում ասոցիացիայի կողմից։ Որպես Գագարինի բնակիչ, ազգաբնակության անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել ֆրանսիացի մեր բարեկամներին, Սևան Գրենոբլ
այդ համագործակցության արդյունքում այս գեղեցիկ նվերը գագայնցիներին մատուցելու համար։ Այսուհետ գագայնցիներն էլ կունենան գեղեցիկ կահավորված, մաքուր կահավորված ամբուլատորիա, որտեղ կարծում եմ, որ ավելի լավ պայմաններում ավելի լավ կսպասարկվի տեղի ազգաբնակությունը, ու կցանկանան, որ ընդհանրապես հաճախորդ չունենան, հիվանդ չունենան, բայց ամեն դեպքում հետաքրքիր պայմաններում, հաճելի պայմաններում կստանան առաջի բուժողությունը։ Շնորհակալություն բոլորին։ Սևան թիվ 4 զգալիք, թիվ 3 հեքիաթ, թիվ 2 զարթոնք մանկապարտեզներին տրամադրվել են բժշկական քննության և խորհրդակցության սեղան, դեղերի պահարան, ճշման գործիք, ձեռքի վնասվածքի համար նախատեսված ֆիքսատոր, տեսողությունը ստուգելու սանդղակ, իսկ թիվ 1 բողբոջ և Գագարինի մանկապարտեզներին ճնշման գործիք, ձեռքի վնասվածքի համար նախատեսված ֆիքսատոր, տեսողությունը ստուգելու սանդղակ։ Մանկապարտեզներին տրամադրվել է նաև 5 սառնարան։ Ամբողջովին բարեկարգվել և հիմնանորոգվել են Գագարինի և Բողբոջ մանկապարտեզների բուժկետերը։ Իրականացվել է բուժանձնակազմի վերապատրաստում, զբոսաշրջության ոլորտի բուժաշխատողների վերապատրաստում, գույք է տրամադրվել հիվանդանոցին, բժշկական գույք է տրամադրվել նաև հիվանդանոցի վիրահատարանին։ Աննա Պողոսյան, Գնել Հովանիսյան, Սևանի ՍՏՎ1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։